Արցակույտ դատական խորհուրդը քննելով արդարադատության նախարար Նիկոլ Մինասյանի միջնորդությունը որոշեց բավարարել այն եւ Սյունիքի մարզի առաջին հատյալի ընդհանուր իրավարարության դատարանի դատավոր Նապոլեոն Օհանյանին հայտարարել նախազգուշացում։ Որոշումն ուժի մեջ է մտնում հրապարակման պահից եւ վերջնական է։ Խորհուրդը հարկ է համարում պարզաբանել, որ Նապոլեոն Օհանյանը ներկայացված երկու միջնորդություններով էլ թույլ է տվել համանման խախտումներ, որոնք հանգեցրել են անձանց իրավունքների խախտման։ Դատական նիստը համարվում է ավարտված։